հերթագրել է Ելույթի համար, նաև որպես համահեղինակ ես նախաձեռնության, ասեմ, որ ափսոս պարոն Մանուկյանը այստեղ չի, որ այս միտքը նոր չի, որ պատտվում է, այս միտքը պատտվում է այն պայից սկսած, երբ որ բանակի համալրման, կադրային համալրման ծրագիրը ինքը ունի կոնկրետ փուլեր եւ տարիներ, եւ այդքան սпасել հնարավոր չի, որպեսզի ինքը թեր համալրված լինի, եւ շատ դեպքերում է թեր համալրվածությունը վերում է շատ աղետալի հետևանքներ, ինչպես տեսնում եք, ինքնասպանություններ, չկառավարվող օջախներ, չնայած նաեւ բավականին դրական զարգացումներ բարեփոխումների տեսանկյունից, տեսնում ենք, ցույց ենք տալի, բայց դա մեկ է խնդիրը, խնդիրներ կան, որ ինչպես ասում է պարոն Սարգսյանը, եթե կա խնդիր, որ կարանք այսօր լուծենք, եկեք այսօր լուծենք, պետք է միշտ հավատալ ցանկացած հեռանկարի, հավատալ, չհավատալը դա նշանակում է ոչինչ չանել եւ նստել սպասել, թե հրթիռները մեր գլխի վրով երբ են գնալու գան, հետո ասենք, վայ, Սասուն Միքայելյանը ասենց ասել, Սասուն Միքայելյանը, Սասուն Միքայելյանը ստեյցան ասել է, թարգմանաբար եթե ասեմ, ասել է, որ խնդիր ունենք եւ պետական սահմանի խնդիրը պետք է լուծվի, ռեսուրսների խնդիր կա, պետական սահմանի խնդիրը, որ հասակայն պետք է լուծվի, դա տալիս է իրավունքի տեսանկյունից մեծ հնարավորություն, որպեսզի բանակի բարեփոխումները դարձնենք անշրջելի եւ հասնենք ավարտական փուլին։ Ինչը ասում է նախաձեռնություն, ասում է, սիրելի բանակ, դու վերցրու նոր ռեսուրս, նաեւ ֆինանսական, սոցիալական որոշակի փաթեթով։ Իհարկե սա ամբողջ բանակի բոլոր օղակներին չի վերաբերվում, ես դից հասկացա, չէ՞։ Այո, եւ դա փոխնախարը կներկայացնի, բայց դա էլ թիվը, թիվը իհարկե մենք չենք հնչեցնի, անթույլատրելի է, բայց որ այդ թիվը շոշափելիա կասկած չունենանք, որ այդ թվի մեջ բավականին շատ աշակերտվածությունը գան, եւ որովհետեւ նաեւ սոցիալական խնդիր է լուծում, նաեւ այդ իրենց պատրաստվածություն ունակությունները չմարելու խնդիր է լուծում, իրենք բանակին տալիք ունեն եւ կտան, որովհետեւ 40 տարեկանը բան չի, թոշակային տարիք չի, օրինակ բաները սովետական ռազմաօթային ուժերում ծառայությունը թոշակ անցնում են 32 տարեկանից, եթե թրիչկաժամերը բավարարում են, բայց 32 տարեկանը դա դեռ շատ ունենց, այսօրվա եթե բանով նայենք, պարոն Ալեքսյան այդքան չկա, Ալիք Աբրամյանը երբ որ եկել է Հայաստանի զինված ուժերի ռազմաօթային ուժերը ձևավորելու համար, նա եկել է մի 31-ի գնդի հրամանատար եղել, դա բացառիկ է եղել, որ սովետում հակաօթային պաշտպանության հարվածային, հա, գնդում հայ ազգությամբ, հայ, բայց եկել էր ձևավորել մեր ռազմաօթային ուժերը 32 տարեկան հասակում, եւ հիմա այլ դասավանդում, եթե չեմ սխալվում, կարծեմ Սլովակիայում գլխավոր շտաբի ակադեմիայում Ռուսաստանի դասավանդում էր, հիմա չգիտեմ, բայց այդ մարդիկ իրենք էլ այդ տարիքային խմբի, ես մի անգամ առիթ ունեցա մի քանի տարի առաջ, ասեի, պարոն Աբրամյան, որ նստես ինքնաթիռ կբարձրացնես, ասեց, եթե կռվի ժամանակ, պարոն Ալթյան, ճիշտ եմ հիշում, չէ, ասեց, եթե թռնող չկա, ես գամ սույերով թռնում, ես համոզված էի, որ կթռներ, ալիք ինչքանա, 60-ն անցեմ, 62 թիվ էր, այս տարիքում էլ կթռնի, բայց այս տարիքում կարագայև դասավանդի, մենք կրթական ծրագրեր ունենք հսկայական, եւ սա մենք բանակին տալիս ենք այս ռեսուրսը, այս հնարավորությունը, բայց սա նշանակում է, որ հետևից եկող շղթան պիտի կառուցենք, պարոն Սարգսյան, այսինքն կրթություն, ծառայություն, բոլոր ծրագրերով, եւ պետքա թոշակի գնացողը գնա, նա տեղը համալրող անմիջապես հետևից պետքա գա, այդ խզումը եթե մենք չվերացնենք, այս անգամ այս միջոցով անենք, բավարես մարդիկ էլ հետևից եկողը չկա, իրեն գնան, տակ ի՞նչ է մնալու, ես կարծում եմ, որ այս ծրագիրը մենք անում ենք հետևից, բայց պահանջված ծրագրերը պետքա անշեղորեն դառնան իրականություն, սերժանտական դպրոց, ներքին սպայակազմի հետ պատրաստման ծավալները պետքա մեծանան, գրավչությունը, պարոն Մանուկյան ճիշտ ասում, բանակի գրավչությունը, մի անգամ, չգիտեմ, իմ հարային խոսքի մեջ ասեցի, Հայաստանում այնպես պետք է լինի, որ համազգեստ հակած 7000 տղան, որ գնում է, աղջիկները իր հետևից լինային, սա ասեմ, ես ինչ ֆեմինիստական փլավստ, չէ, դա ճիշտ է, գրավչությունն է, համազգեստն է, համազգեստի որակն է, մենք նոր համազգեստ ունենանք, նոր համազգեստի մեջ նոր զինվորականը պետք է ունենանք, դա չի կարելի հետաձգել, որովհետև այս համազգեստի խեղճությունը անմիջապես արտացոլում է համազգեստի մեջ գտնվող զինվորականի հոգեբանության վրա, պարոն Սարգսյան, դրանք խիստ անհրաժեշտ բաներ են, որ մենք առանց հետ նայելու պետք է առաջ նայելով լուծենք, բազմաթիվ հարցեր լուծվեցին,
Ես ուզում եմ ասեմ, որ սա մտածված եւ որոշված գործողություն էր, այնպես չի, որ ես եւ միայն պարոն Խաչատրյանն ենք սրա մասին, զինված ուժերում սրա մասին մտածել են, եւ Աղել Յագումարն իստում եմ, ես կարծում եմ հարցը կներկայացնի, եթե դուք պետք է խանգարեք Տիգին Յարմալոյան, դուք աշխատասենյակ ունեք, կարող եք գնալ իրար խանգարեք, անթափ ներելով գալուս է մի պահ էլ ներել չի լինում։ Ինչ եմ ուզում ասեմ, որ այս նախաձեռնությունը կներկայացնի Վաղը, ես այդպես գիտեմ, պաշտոնության նախարը, որը ավելի մանրամասն գուցե ինքը գտնի նպատակահարմար թիպ, կասի թիպ չի ասվելու, բայց որ դրանից ակնկալիքը կներկայացվի, ես կասկած չունեմ։ Քոչակարը կողմ ենք վարկելու, համազգեստից խոսեցիք։ Էսի ասեցի, որ դուք ման չանեք, նախորեին էլ շատ մանրամասն խոսել եք, ուղղակի նաև մեր հանրությանը տեղեկացնենք, որ շատ կարևորում ենք համազգեստը, բայց ցավոք սրտի 2025 թվականին չի լինելու, խոստանում եմ, որ նախապատրաստականն է լինելու, խոստանում եմ, որ 26 թվականին առնվազն կունենանք։ Պարոն Մարգարյան, քանի որ փակ նիստի դրվագներ ասացիք, փակ նիստի ժամանակ նախարարը հավաստիացրեց, որ 25 թվականին կլինի, հիմա ես ուզում եմ, որպեսզի մենք հավատանք։ Ինչի՞ չհավատանք։ Լինելու է, ամեն ինչ անելու ենք, որ լինի, եւ լավը լինի, ամենա լավը լինի, բա տղերքը որ քայլեն ոստի հետևից նես, մի շորն են տենում լավ, դի հավատանք, չհավատալու դեպքում այն մյուս տարվա բյուջեի ժամանակ դուք լեգիտիմ հարց, ոչ ավելի խիստ հարց տալու իրավունք եք ունենալու, բայց ես կարծում եմ մեր փակ քննարկումը շատ բովանդակային ա եղել, ես այդպեսի տպավորություն եմ ստացել, եւ այսպեսի բան կա, որ չգիտես ինչի երկար քննվեց, անվտանգային հարցերը պետք է երկար քննվեն, ասեմ, այն բոլոր շահարկող լրատվամիջոցներին, որ այսքան երկար ինչ են խոսում փակ նիստում, հենց փակ նիստում երկար խոսեն, որ գտնեն լուծումները։